Ողջույն հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, 106.5 հաճախությամբ իր աշխատանքն է սկսում համշենական զրուցարան հաղորդաշարը։ Տաղավարում աշխատում են Հայկու Հիմինասյանը եւ հաղորդաշարի հեղինակ Հայագետ համշենագետ Սերգեյ Վարդանյանը։ Ողջույն։ Բարև ձեզ։ Հարգելի ուղդիրներ, այսօր խոսելու ենք համշենցիների սփռվածության մասին։ Ինչպես մեր նախորդ հաղորդումներում ձեզ տեղեկացրել ենք, համշենցիները հիմնականում տեղակայված են Թուրքիայում, Աբխազիայում եւ Կրասնոդարի երկրամասում եւ այսօր խոսելու ենք թե թվականակը, որքան է համշենցիների Թուրքիայում, որքան է եղել, ինչ վիճակ է հիմա դեմոգրաֆիական, եւ նաեւ խոսելու ենք սփռվածության մասին, այսինքն որ տարածաշրջաններում են ապրում, եւ կխոսենք նաեւ այն մասին, թե արդյոք համշենցիները թուրքերի հետ միախառնվում են, թե պահպանում են իրենց ինքնությունը, այսինքն ընդհանուր այս թեմաներն ենք շոշափելու։ Շատ բարի։ Ուրեմն համշենահայրը է։ Իսկապես ամենասփռված մեր ազգագրական խմբերից են, եթե հիշենք, որ միջին Ասիայում էլ կան, Ղազախստանում, Կիրգիզստանում, այնտեղ էլ գյուղեր ունենք, ուրեմն Ռուսաստանում, Վորոնեժի մարսում, Ռոստովում մեկ գյուղ կա, Կրասնոդարի երկրամասում մի քանի գյուղերում սփռված են, դե Կրասնոդար, եթե խոսքս իսլամ համշենայերի մասին, իսկ քրիստոնե համշենայերը, դես անհատներին, չեմ ասում ընտանիքներին, իհարկե, որտեղ դրանք աշխարի բոլոր տեղերում, որտեղ հայ կա, այնտեղ քրիստոնե համշենայ կա, ուղղակի գյուղական այսպես բնակավայրերը, Կրասնոդարի երկրամասում ամենաշատն են, ասենք այսօր Կրասնոդարի երկրամասի հայությունը 300,000-ը, որից իմ հաշվարկով 100,000-ից ավելին համշենահայ են։ Գյուղեր կա, 200 շուրջ գյուղ կա Կրասնոդարի երկրամասում, հայկական հայաբնակ, հայկական գյուղկավոր մեծամասնությունն է հայ, գյուղկավոր կեսը, կեսից մի քիչ-քիչ, այսինքն խոսքը այն չի, որ 1, 2 կամ 5 ընտանիքի մասին, այլ որ բավական կշիռ կա հայ բնակչության, շուրջ 200 բնակավայր գյուղական և Աբխազիան։ Աբխազիայում 45,000 հայություն կա, այսպես պաշտոնական տվյալներով, որտեվ կան նաև չգրանցված հայեր, այնտեղ գրանցումը շատ դժվար է, օրինակ շատ անգամ, ասենք դպրոցում հայերենի ուսուցիչ կամ ընդհանրապես ուսուցիչ չունի, դպրոցի ուսուցիչ բնակ եսներու հայաստանցի դիմում են բազմաթիվ մեթոդների, խնդրում են, մի խոսքով դե Աբխազները հայերի հանդեպ լավ են տրամադրված, ի վերջո թույլ են տալիս, բայց դա խնդիր է, բայց շատեր կան, որ այստեղից գնում են մարդիկ, շինարարներ, արհեստավորներ եւ այլն, չկա, չունեն գրանցում, չեն կարում, որտեղ խնդիր կա, դե Աբխազան էլ իր ազգային խնդիրներն ունի, ասեմ, որ 24 հայկական դպրոց կա այսօր Աբխազիայում, 1900-ից ավելի աշակերտներ ունեն, քիչ է իհարկե, որտեղ դրանից ավելի շատ ռուսական դպրոցներ են տալիս հայերը, ես ամեն տարի այնտեղից վերցնում եմ, ստանում եմ տվյալները, դպրոցների ուսուցիչների թիվը, աշակերտների թիվը, մանրամասն ունեմ, ուրեմն Աբխազիան է ամենաշատ Կրասնոդարից հետո համշենահայությունը, և Թուրքիան իհարկե, Թուրքիան արդեն մահմեդական համշենահայերի մասին կարող ենք խոսել, ես ասեմ ձեզ, նույնիսկ իրենք տեղի համշենահայերը, ասենք Թուրքիայի, իրենք էլ լավ չգիտեին իրենց գյուղերը, այսինքն այդ խնդիրը չի դրված եղել իրենց առաջ, ուսումնասիրել, նախ գիտնականներ չեն ունեցել, որտեղից ունենային, երբ որ էլի եմ ասել, 80-ական թվականների նոր էլեկտրականություն եղավ, միջև հետ էլ իրենք անկարևորել են իրենց թիվը, այսպես ասած ում հա հետաքրքիր, հետը ավելի շատ եվրոպացի և հայ գիտնականներն են Հայաստան, սփյուրքը հայ, հայ, այսպես, դրսի հայերի, հետաքրքրվել նրանցով, քան ստե իրենք, արդեն ասել են, որ Դյումեզին հետաքրքրվել ժամանակին բանահյուսությունը գրառել, բայց նա էլ շփոթում է էլի, նույնիսկ Խոփայի, ասենք, Արդալա գյուղը գրում է Ռիզեի նահանգի Արդալա, նույնիսկ այդ աստիճան, դրա իհարկե դրա նպաստում է նաև այն, որ Թուրքիան այսպիսի դարերով սովորություն ունի, որ անդադ փոխում է նահանգների, գավառների չափերը, ծավալները, անունները, գյուղերի անունները, այդպիսի մի նույնիսկ հիվանդագին բանա դարձել, որտեվ չափից շատ արագափով փոխում, մի քանի անգամ անդադ նայում ես, չգիտեմ, ինչ-որ հետքերա կորցնում, ինչ-որ բանա անում, խնդիր կա, հեզնեց չի արվում դա,
Ես հասկանում եմ, ասենք ծավալները մեծացնում էր, կողքից ավելի իսլամաբնակ ավարները միացնում, որևէ նահանգ է, որպեսզի իսլամների բնակ տեսակարարքը շիրը շատանա, քրիստոնյաներինը քչանա, նաև գյուղանունների հետքերներ կորցնում, եւ այլն, դա էլ է նպաստել շատ անգամ, որ լավ թե չգիտեն իրենց բնակավայրերը, խոսքս Արդվինի նահանգի մասին է։ Այնտեղ հիմա իրենք օրինակ հաշվում են 18 գյուղ մաքսիմ, ամենաշատ թիվը, որ հրապարակել են գիտական մամուլում 2013-ին ա եղել, Ջեմիլ Աքսուներ թուրքերեն մի լուրջ ամսագրում հրապարակեց 18 թիվը գյուղերի, ես հրապարակել եմ, ասենք 23 գյուղ իմ հաշվարկով, 23 գյուղ Արդվինի նահանգում կա համշենցիների և 3 գյուղ Բորշկայի գավառում, եղավ 26 գյուղ, այդ 26 գյուղը իհարկե այստեղ մոտեցման խնդիր կա, իմ մոտ ինչ չէ նաև շատ, որտև իրենց մոտ գյուղերի խոշորացում ավելի շուտ է սկսել, հիմա մեր մոտ Հայաստանում էլ այդ խնդիրը կա, գիտեք, շատերը դժգոհությամբ են ընդունում, երևի թե խնդիր կա այդտեղ, իրենց մոտ էր, օրինակ կա 4 գյուղ միացրել են, ասենք Կայա գյուղը, 4 գյուղ միացված է, հիմա եթե բանահյուսություն ես հավաքում, կամ մի բան ես հավաքում, կամ մեկը որևէ գրավոր աղբյուրում կարծում ես ասեմ մի գյուղի անուն, չկա, փնտրում ես, մարդը ինչ գիտի, որ այդ միացել են Կայա, Կայա գյուղ են դարել, և Կայա, ասենք Շանա գյուղն ես փնտրում, այդ Շանա գյուղը այդտեղ ածանվել նշանավոր ռեժիսոր Էրջան Ալպերը, շատ համշենցի նշանավոր ռեժիսորը, հիմա եթե որևէ մեկը փնտրի, թե Էրջան Ալպերը որտեղ ածանվել, այդ գյուղը չկա, ինչ իմանա մարդը, որ այդ գյուղը մտել է Կայա գյուղախմբի մեջ, 4 գյուղ են և նոր անուն են ստացել, ես դրա համար այդ առանձին գյուղերն էլ եմ հաշվել, առանձին, ասենք 4 գյուղն էլ մտցրել եմ իմ ցուցակի մեջ, դրա համար իմ մոտ 23 գյուղ է ստացվել, ասեմ ձեզ, որ ես այդ մասին շատ մանրամասն տպագրել եմ պատմաբանասիրական հանդեսում 17 թվականին, այդտեղ հոդվածում գրել եմ այդ գյուղերի մասին, և ըստ այդ իմ հաշվարկի այդ 23 գյուղը, որ կա, բանում 10 գյուղ առանձին անվանումներով են Խոփայի գավառում, և 13 գյուղ միավորվել են Մաքրիալի կամ Քեմալ Փաշայի գյուղախմբի մեջ, դա էլ հիմա տեսեք այդ 13 գյուղի անունը սովորաբար չի շրջանառվում, ում հարցնում ես որտեղացի ես, ասում ա Քեմալ Փաշացի եմ, բայց որ գնաս ասենք չիմանալով այդ գնաս Քեմալ Փաշա, ասես գնամ ես ինչին տեսնեմ, ասենք Իբրահիմին, չես գտնի, որ գյուղում ա, այնտեղ կտեղում կարդեն կասեն, բայց որ Իբրահիմին, այստեղ 13 գյուղ կա, նոր կզարմանաս, կասես, բայց էլ գիտեմ Քեմալ Փաշան, ինչպես Հայաստանում ասեմ, մի գյուղ էլ կգնաս, կիմանաս, ասենք Իբրահիմը, ես ինչ Իբրահիմը, վարորդ Իբրահիմը, ասենք ֆուրակշում, որ տեղա կիմանան, այնիչ ենդեղ կպարզվի տեղում 13 գյուղ, դեպ էդ գյուղեր իրարից շատ հեռու, իրարից ասենք չեն, իրար չեք էլ կարող տեսնել, երբեմն ենքան հեռու են, այդպես ես հաշվել եմ այդ բոլորը, Քեմալ Փաշայի 13 գյուղը, և 10-ը եղել է 23 գյուղ, Մաքրիալի գյուղախումբ է, որ ասում 13 գյուղը, մոտավորապես 5000 բնակիչ ունի, եթե բանով, դե մեծ մասը հայ են բնակի, ընդհանրապես Խոփայի գավառը 36-37000 բնակություն ունի, ըստ տեղացիների, դե գիտեք, այնտեղ անհնար է որոշել համշենցիների թիվը, եթե ասենք Ռուսաստանում կամ որևէ այդտեղ հասկանուններով յան վերջավորությունը, արդեն գիտես այը, այնտեղ բոլորը նույն անուն հասկանով են, թե բոլորը իսլամ են, բոլորը Մահմադ են, Ահմադ են, չգիտեմ Խաուլա, չես եթե անձամբ չես ճանաչում, չես կարող ցուցակ կազմել, հիմա 35000 բնակչությունից 20000-ը Խոփայում ապրում, Խոփա քաղաքում, Խոփա քաղաքն էլ կեսից ավելին համշենցի է, եթե այդպես մոտենակ 10,000, 11,000 Խոփայում, մի 6,000-7,000 էլ գյուղերում, ավելի շատ գյուղերում, երբ 20,000, 35,000-ից 20,000-ը համշենցի է,
Դա խոփայի գաբարում։ Ես կարող եմ գյուղերի անվանականներ կարդալ, ասեմ երկու գյուղ։ Այժմ Համշեն տուրը կա եւ մեր շատ քաղաքացիներ մեծ ուրախությամբ են փորձում գնալ, գտնել Համշենցիներին, շփվել, այնպես որ վստահ եմ, որ մեր այն ռադիո լսողներ, ովքեր հաճախ են այցելում Արևմտյան Հայաստան եւ Թուրքիա, մեծ հետաքրքրությամբ նաև այդ գյուղերը կայցել են հնարավորության դեպքում։ Հա, Արդվինի նահանգ իհարկե Համշեն չի, Համշենը Ռիզեի նահանգում է, մենք այդ մասին կխոսենք, բայց այստեղել են Համշենցիներ ապրում, և ժամանակին Գաթինյանը, Հարություն Գաթինյանը շապշեցի էր, շատ խելացի մարդ, ափսոս ողբերգական ճակատագիր ունեցավ, նա ասում էր փոքր Համշեն, այդ Արդվինի գյուղախմբին, ասում ենք կան շատ Համշենցի կներ կային, որ ասում էր փոքր Համշեն, բայց իսկ իրական Համշենը իհարկե Ռիզեի նահանգում է, օրինակ այստեղ գյուղեր կան, հետաքրքիր է հայերի համար, մեր տեղացիներին, որտեղ մեր նման չեն կազմել գյուղանները, օրինակ Ակդերե գյուղը ներկայիս, Ակդերե գյուղը հիմա Չոլիքետ, Մեդողում քետ, իսկական հայկական անունը գյուղացիները ասում են Չոլիքետ կամ Մեդողում, Մեդողումը մուտք է, գետ, այսինքն այնտեղ գյուղերի մեծ մասը գետ բաղադրիչով է, այսինքն գետն էլ է կոչվում, գետ Չոլիքետ է և գյուղն է գետ կոչվում, կամ օրինական Խեցելոնը, Քյոպրուջուն, նաև այստեղ լախա, իմիջելուց այդ գյուղերում նաև լազեր են ապրում, տեղ կան Չանճախանան, Գյումուշ դերեն, Խելուքետ, այդ Խելուն Համշենցիներին տոհմի անունը, Խելողլիները Խելուքետ են ասում, այնտեղ կա Օսմանի են, Օսմանիին օրինակ ասում են Քեշողլիների գյուղ, Քեշը գեջ բառնա, գեխ, ասինքն Քեշողլի այդպես տոհմ աղել, իրենք նաև Քեշը ուրիշ ուզում են բառ գտնել, ցածրա չգիտեմ ինձ, բայց մի խոսքով Քեշողցեց քետ են ասում, կամ Քեշողլինոուն քետ, քանի որ բոլոր գյուղերը գետերի ափին են եղել, առանց գետի գյուղը չի կարա գոյատևի, այդպես գյուղանունները գետերի հետ են կապված լինում, մի խոսքով Խոփայի գավառում կա, այսպես ասեցի, 23 Համշենցիների գյուղ, դեպ Համշեն քաղաքն էլ, որ արդեն Համշենական քաղաքը կանոր բնակց, և 3 գյուղ կա հարևան Բորշկա գավառում, դա Չիվտե Քյոփրունա, բան Չայլինա, որը Բեղլեմա նախկին շատ հին հայտնի գյուղը, և Եշիլքյոյնա, մանաստեր, Մանաստեր գյուղում ես եղել եմ, դա ուրեմն մի քանի վրացական, լազական գյուղեր անցնելով պետք է բարձանաս Սարի գա վերևներում, որ շատ Համշենցիներ, ասենք շատ ո՞ն, շատ քիչ Համշենցի այնտեղ եղել, որովհետև պետք է պահանջ լինի գնալու, կարիք լինի, եթե աշխատանքից ինչ որ բան չկան, չի պետք գնա Սարի ծերը հասնի, շատեր զարմանում են, որ ես այնտեղ եղել եմ, իրենք էլ ընդ մի 60-70 հոգի բնակչություն է, որոնք գալիս են ամառները բերքահավաքիետ ու գնում են ձմեր ընդեղ հնարավոր չի ապրել, ճանապարհ չկա, մեն լազ ընտանիք կա հենց գյուղի մոտ, և բանի մանաստեր հենց եկեղեցի է եղել, այդ վանք է եղել, մանաստեր, ինձ բարը հուշում է, ես այդ եկեղեցու բանը ավերակները տեսել եմ, որ մանաստեր այնտեղ եկեղեցու հիմքերը կա, ես երթի ուղապար եկեղեցի եղել, բայց քանի որ պեղումներ չեն եղել, հնարավոր չի, պարզել է տեղ բնակցունը, քիչ է այնտեղից էլ գրառումներ են մարել, ասեմ ձեզ, որ բնական է արդեն Ռիզեի նահանգում Համշենի, որտեղ որ գտնվել է Համշենը, այնտեղ Համշենական գյուղեր են բազմաթիվ, բնակցության թիվն է շատ դժվար որոշել, որքան Համշենցիներ կան, ինձ գա ինքը նահանգը 300,000-ից շատ բնակցություն կա, բայց բնական է, որ Համշենցիները կարող մի 80,000 լինել, ամբողջ նահանգը Համշենցիներ չան, Համշենական գյուղեր կան նաև Դյուժեի նահանգում, Դյուժեի նահանգում, և 3 գյուղ ես հաշվել եմ, 3 գյուղ Դյուժեի նահանգում կա, և 9 գյուղ Սաքարիայի նահանգում, պատկերացնում եք, դա արդեն Ստամբուլի մոտ են, դրանք ուրեմն ժամանակին 1890-ական թվականներին հերացել են, այստեղից գնացել են Ստամբուլի մոտ, իհարկե շատ ավելի բարենպաստ տեղ է բնակվելու համար, մետ քաղաքներին մոտ, էլի ծով են, ծովի մոտ են, ավելի զարգացած տեղը,
Ուրեմն 12 գյուղել այդտեղ կա՝ Դուրջեի եւ Սաքարիայի գավառներում, ցավոք այստեղ ավելի շատ են կորցրել լեզուն։ Ավելի քիչ են ամշեններ են խոսում։ Այնտեղ նրանց մեջ կան նաեւ ամշենցիներ։ Ասենք նաեւ Ռիզեի նահանգից գնացած, բայց մեծ մասը գնացել է Խոփայի այդ գյուղերից։ Դրանց մասին ասեմ, հայ մամուլի ժամանակին գրել է։ Գրել այդ մասին կան արձագանքներ, օրինակ լավ կլիներ, որ հնարավորություն լիներ թարգմանենք այդ նյութերը թուրքերեն, բայց դա բոլորը ֆինանսներ է պահանջում, որտեղ թարգմանիչն պիտի վճարվի, դա լուրջ տեքստեր են։ Ասեմ, որ Էրզրումի նահանգում էլ կա։ Շատերի համար դա նորություն է։ Ես հաշվել եմ 20 գյուղ Էրզրումի նահանգում համշենցիների։ Պատկերացնում եք, շատ իսկապես շատ զարո եղել էլ եմ իհարկե այնտեղ այդ գյուղերում։ Այնտեղ ուրեմն 1828 թվականից հետո, որ այնտեղի հայերը գաղթել են դեպի Ջավախք, այդ գյուղերում թուրքական կառավարությունը բերել է բնակեցրել Չամբլեմշինից համշենցիներ։ Իհարկե կլիման բացարձակ տարբեր է, անտառներ չկան, բայց տեղը բերել է նրանց է բնակեցրել։ Մինչև 15 թվից հետո այդտեղ բնակեցվել են համշենցիներ։ Մոտ 20 գյուղ, բայց արդեն շատերը լեզուն կորցրել են, մեն պարի եւ այլն։ Ես բարեր եմ հավաքել բավականին շատ իրենցից պահպանած հայերեն։ Դեռ հիշում են, օրինակ, այստեղ գզել քլիսե գյուղ կա ճանապարհի ներսումից մոտ 30 կիլոմետր։ Գզել քլիսե գյուղը, ուրեմն կարմիր եկեղեցի է եղել եւ այդ գյուղը երկու այսեն եզակի գյուղերից է, որտեղ եւ քրիստոնե հայերեն ապրել եւ իսլամ համշենցիներ։ Այստեղ նույնիսկ իրար ազգականներ են, Սեյլանը, մեր լավագույն ազգագրագետներից մեկը, 1895 թվականին մուրջ ամսագրում ինքն էլ եղել, այդտեղ մի բան է պատմում, ասում է, այդտեղ հայերից մեկին թուրքերը ձերբակալում են, մի հայ հարուստ, որը ժամանակին հարուստ է եղել, և իր հարստությունը կորցնելուց հետո վերադարձել է իր հայրենի գյուղ, այդտեղ իր մուսուլման բարեկամները օգնել են, հետո թուրքերը մարդուն ձերբակալել են, վարանը ինչ-որ բաներ են գրած եղել, Կարապետ Ագաթյանցին, դե վրան ինչ-որ կեղծագրեր են գրած եղել, ձերբակալել են, և որպես իբր հայերին հրահրում է ապստամբության և այլն, սրա օրեղբոր տղան մահմեդականը, գնում է ոստիկանություն, գոր գրում է, թե իմ օրեղբոր տղայինի չէ, գնանք է զարմանում են, ասում ինչպես, կողորող պորտաղանա կարապետակա, բայց դու ասմեն մահմեդական ես, ասմ հետո ինչ մահմեդական եմ, նա իմ հորող պորտաղանա, մենք մահմեդական ենք, բայց հայ ենք, հետպես որ գոր գրում հատ են ժամանակվա բարքերը գիտենք, ծանոթով բանով ազատ են արձակում այդ մարդուն։ Հենց այդ հետաքրքիր պատմությունը, եւ ասում է, որ այդ Ագաթյանցը իր ասենք նվազ սնանկացել էր վերադարձավ գյուղ, ամբողջ այդ մահմեդական իր ազգականները բերում են սրան, ասենք օգնում են, հողեր են տալիս, տնտեսություն են, պես նա, որ ոտքի է կանգնում այդ մարդը, կարողանում է, ասինքն այդտեղ խառնամուսնություններ է եղել քրիստոնյա եւ մահմեդական այդ հայերի միջև, եւ բոլոր իրար այդպես ազգականներ են եղել, ես այդ գյուղում եղել եմ, մենք ճանապարհը դրա Ռիզեից գնում ես, Ռիզեի Էրզրումից գնում ես, ձախի վրա է, այդտեղ երեխաների հետ ենք հանդիպել, զրուցել ենք, շատ լավ երեխաներ կային, պարում էին համշենի պարեր, բայց արդեն գիտեք մոռացել են, լեզուն չկա, հատուկ ենք պարել են հիշում, և հիշում են, որ իրենց նախնիները համշենցի են եղել, եկել են Չամբլեմշինից։ Պան Վարդանյան, մի փոքր ամփոփելով, մենք մոտավոր, շատ մոտավոր թվականակ ունենք, առհասարակ Թուրքիայում քանի համշենցի է բնակվում, թե չունենք։ Հա, մոտավոր ունենք, իհարկե, ինչպես ասի, դժվար է ահավոր ճիշտ ասել, որտեղ նույն անուն ազգանունով կարող թուրք լինի, քուրդ լինի, համշենցի լինի, լազ լինի ազգանունները, բայց մոտավոր իմ հաշվարկներով մոտ 30-35 000 հայախոս համշենցիներ կան, իսլամն այդ բոխոսկ իսլամների մասին է, որոնք հայերեն գիտեն, տանը կամ իրենց հայ ընկերոջ հետ, համշենցի ընկերոջ հետ կարան օգտագործեն լեզուն, բայց պարզավոր աշխատակում պետական հիմնարկներում լեզուն չի օգտագործում, և մոտ 200 000 գուցե համշենցիներ, որոնք հայերեն չգիտեն, իսլամ են, և դրանց մեծ իհարկե ինքնագիտակցության խնդիր է։ Իսկ իրենք գիտեն, որ իրենք համշենցի են, թե դա էլ չգիտեն։
Գիտեն, աննարա չի մանար, ուրիշ հարց, որ իրենք մեծ մասը ասում են, որ համշենցի են, բայց հայ չեն։ Ահա։ Այսինքն ընդունում են, դե հնարավոր չի ասի ինքը համշենցի են, որտեվ արդեն ինքը տարբեր են, իրեն մանկուց տեսել է, որ ինքը թուրք չի, թուրքերենի, թուրքերներ։ Այսինքն համշենի հայ է։ Հա, համշենցի, իրենք արդեն մտածում են, համշենցի, համշեցի, համշեցի, նան չեն ասում համշենցի, էլի, նան չկա համշեցի, համշենցին ինքը գիտի, որ դա այդ ազգագրական խումբ է, մենք այդ մասին ներառարտումներ մարում ենք։ Այսինքն մենք մեկ անգամ նշեցինք, որ դա ոչ թե տեղագրական բառ է, հա, այսինքն իր հիմքում ոչ թե տեղագրությունն է, այլ ազգային բառ։ Ազգագրական, հա, եթե մենք ասում ենք արցախցի կամ չգիտեմ վարդենիսցի կամ ինչ որցի, նկատի ունենք տեղանունման հիման վրա, որ մտնեմ այդտեղից, բայց համշենցիները կարող են համշենից չլինել, բայց լինեն, այսինքն դա ազգային պատկանելությունը հոսում։ Կարող է լինի իր պապը, պապի պապն է եկել, ինքը ասենք այդ պահին համշենից չի ապրում, արդեն դարեր ազգագրական տերմին, բայց շատ շատ էրի, այսինքն ավելի ճիշտ մեծամասնության համար, դա նշանակում է, որ ինքը թուրք չի, չէ, այսինքն ոչ թե թուրք չի, այսինքն լրիվ թուրք չի, որտեղ ինքը համշեցի է, այսինքն թուրքից էլ որոշ տարբերություն ունի, բայց հայ էլ չի, որտեղ հայից շատ տարբերություն ունի, նախ ինգրանց են կարմամբ հայ քրիստոնյա է, լեզուն էլ դե պարզա տարբերություն ունի, համշենցի բանը կա, բայց կան մարդիկ, որ գիտակցում են, որ համշենցին այնի բարբարը, մանավանդ հիմա, երբ որ արդեն կապը մեծացել է, շփումները, գրքեր են տպվում, հոդվածներ, հեռուստատեսային հաղորդումներ, դեց երգերը, խմբերը, մենք հայաստանցիների հետ են շփվում, Facebook-ը շատ մեծ դրական գործակատարում, շատ-շատ։ Նրանք արդեն շփվում են նաև Աբխազիայի համշենահայերի հետ, Կրասնոդարի, տեսնում են լեզուն նույնն է, իրար նամակներ են գրում։ Մի խոսքով, մեծ մասը չի ընդունում կամ չի ուզում ընդունի կամ ձեռնտու չի կամ վախենում է, որ ընդունի, որ ինքը հայ է, հայկական ծագում լրիվ ունի, բայց որ ինքը թուրք էլ չի, այդպես չեմ կարծում, որ նա գոնե տանը մենակ մնացած ժամանակ դա չզնա ընդունել։ Ուրիշ բան, որ մարդ կա, որ իսկապես իր աշխատանքին կվնասի կամ… Հասկացա, շնորհակալություն, պարոն Վարդանյան, հարգելի ուղդիրներ, սա մի փոքրիկ հատված էր այս թեմայից, այսինքն վստահ եմ մեր հաջորդ թողարկումներում շարունակելու ենք թե խոսել թվականակի մասին, թե սփռվածության մասին, թե առանձին անդրադառնալու ենք գյուղերին իրենց սովորույթներում, այսօրվա համար այսքանը։ Տաղավարում աշխատում էին Հայկու Հիմինասյանը և հաղորդաշարի հեղինակ, Հայագետ համշենագետ Սերգեյ Վարդանյանը։ Հաջողություն։